հետո եթերում է երջանկության մեխանիկան։ Ասում են պետք է կարողանալ հաճախ ենթարկվել կնոջը, որպեսզի հետո երբեմն ունենալ նրան հրամայելու իրավունք։ Եվ ի վերջո կին լինելն արդեն իսկ դժվար է, որովհետև պետք է գործ ունենաս տղամարդկանց հետ։ Տեսնենք այս ընտանիքը ինչպես է կարողանում իրար հետ լեզու գտնել եւ ձեզ քաջ հայտնի մարդ կադրում, հետաքրքիր է ինչպես է կարողանում իր եթերը ձևակերպել եւ կազմակերպել արդեն ընտանիքում։ Բարի երեկո։ Ես մեծ սիրով ձեզ ներկայացնեմ Կարեն Գիլոյանին իր հրաշալի ընտանիքով, որդիներով, հա, երկու երեխաներով եւ իհարկե հրաշագեղտի կնոջ հետ։ Այսպիսով, Կարեն Գիլոյան, նախ ներկայացնեմ ձեզ։ Դարձի ֆեդերացիայի նախագահ, մարզական մեկնաբան, գիտեքարային հերոստատեսության հայտնի մարզական մեկնաբան, ավարտել է Հայաստանի, ուրեմն, պետական ճարտարագիտական համալսարանի մեքենաշինական ֆակուլտետը, մասնագիտությամբ տնտեսագետ, երկրորդ մասնագիտությամբ, այսինքն երկրորդ կրթություն ստացել է արդեն Երևանի պետական համալսարանում, ժուրնալիստիկայի ֆակուլտետն է ավարտել, երկուսն էլ գերազանցությամբ եւ կարմիր դիպլոմով։ Բարի երեկո, Կարեն Գիլոյան, տան հայրը, տան տիրուհին, նրա սրտի տիրուհին, նրան գերած կինը, նրա հաջողության գրավակը, ես կարող եմ շարունակել այսպես անվերջ, Այդա Գիլոյանը, որը մասնագիտությամբ քիմիկոս, կենսաբան, այժմ արդեն աշխատում է Հայաստանում ԵԱՀԿ գրասենյակում եւ ԵՀԿ ինստիտուտն ավարտել է կարմիր դիպլոմով ու ստացել է նաեւ երկրորդ մասնագիտություն, արդեն ավարտելով Ամերիկյան համալսարանի առողջապահության ֆակուլտետը։ Բարի երեկո, Այդա։ Բարի ձեզ։ Ճակատագրային անուն ունեք եւ ճակատագրական այդպես երկու կարմիր դիպլոմներով այդպես ստացվեք։ Հիմա ներկայացնեմ նրանց որդիներին, ախ սկսեմ կրտսեր երեխայից, որդուց Կարենի, Զորայր Գիլոյանը, 6-րդ դասարանի աշակերտ, մասնագիտությամբ որդի։ Եվ նրանց դուստրը, հրաշագեղ, տեսնեք մայրիկի կողքին քույրիկի դեմքով նստած է։ Ոնց որ երկու քույրիկներ լինեք։ Նանեն Գիլոյան 11-րդ դասարանի աշակերտուհի է։ Որ դպրոցում է սովորում Նանե։ 114 Զորայրն էլ է այդ դպրոցի աշակերտուհի։ Չէ, Նանեն Շիրակացի վարժարանում է սովորում։ Ջեմարան։ Այո, Ջեմարանում։ Մասիվ։ Դե, մածուն ջրվեշ խաչմերուկ։ Նանեն Շիրակացում կրթամալի։ Բարի երեկո բոլորիդ, բարի գալուստ։ Նախ կարող եք հյուրասիրվել Կարեն։ Շնորհակալություն։ Ձեզ է սպասում։ Եվ ես նաև հյուրասիրեմ ձեզ թեյ ու հետաքրքիրը։ Ես կարող էի նշել անվերջ, Կարեն, քո բոլոր առավելությունները, մասնագիտական հետաքրքիր ուղղությունները, եւ ինձ չէր բավարարի 3 անգամ այսպիսի եթեր։ Ազենի ջան, չափազանց բարի ես դրամադրված։ Չէ, իրականությունն է այսպիսի։ Ես շնորհակալ եմ ու քեզ էլ չէի ընդհատում, երբ կնոջս մասին ասելիս նշում էիր, որ սրտի ստիրուհին եւ այլն, որովհետեւ ամբողջովին համաձայն էի։ Տեսա։ Իսկապես կնոջս շատ եմ սիրում։ Շատ լավ ներ սկիզբ, ինձ դուր եկավ այդպես մի անգամից։ Սիրում էր անգամ, որ 16 տարեկան չէր, երբ էր։ 17 տարեկան էր, հա, մենք փոխադարձ համաձայնության գալով։ Փախակ։ Ես փախցրի, բայց իր համաձայնությունը կար էլի այդ գործի մեջ։ Ու երբևէ չեմ փոշմանել արածի համար։ Լավ, եկեք սկսենք սկզբից, նախ, արմատներով, Կարեն, դու։ Ես ախալքալացի եմ։ Ահա, դա այդ մասին գիտեն։ Այդան նույնպես։ Մենք ախալքալակում ենք դպրոցներս ավարտել, երկուսս էլ Դերենիկ Դեմիրճյանի անվան 4-րդ հայկական միջնակարգ դպրոցի շրջանավարտ ենք եղել։ Ախ, դուք սովորել եք միասին։ Նույն դպրոցում, բայց ինքը այդ ժամանակ շատ փոքր էր, էլի։ Ես հետո բանակից խորհրդային միությանը ծառայելուց հետո, որ վերադարձա։ Որտեղ, որ բանակից։ Խորհրդային միությանն եմ ծառայել սկզբից Եվպատորիայում, հետո Նովոռոսիսկում, Մալայա Զեմլյայում եմ ծառայել։ Լեոնիդ Իլիչ Բրեժնևի հակաօթային պաշտպանությունում լուրջ զորամասում հաճախակի է հիշում։ Հա, ես ավակ եմ եղել ու շատ լավ ճիշտ բանակ էր, կռիվ չկար, պատերազմ։ Հակաօթային պաշտպանություն չէ իրանում։ Ես հրթիռներն էի կարգավորում, որ թռչող նշակետերին ճիշտ դիպչեն։ Այդա ջան, Կարենի, այս մուտանցիալի մասին դուք տեղյակ եք հակաօթային ուժերով, որ բարը մասամ հրթիռներին որ ճիշտ գրակեն։ Հետո կար։ Հետո վերադառնալուց հետո այդպես ծանոթացանք, ինքը արդեն մեծացել էր, էլի, եթե չէ ես որ դպրոցս ավարտեցի, ինքը դեռ 3-րդ դասարան էր։ Ես շուտ եմ դպրոց գնացել, շուտ եմ ավարտել դպրոցս, ինքը 4-րդ դասարան էր, հա։ 4-րդ դասարան էր, որ ես ավարտեցի, էլի, դպրոցս, դրա համար ես իրեն չէի կարող այն ժամանակ ճանաչել։ Վերջին զանգվան չկար այն ժամանակ ձեր դպրոցում։ Կար, դե ինքը ինչ ճանաչում էր, ես իրեն չէի ճանաչում։ Մեկ անգամ եմ տեսել մեր դասարանում, բայց
սկեսուրս դպրոցում էր աշխատում, հիմա էլ է աշխատում, ինքը համարվում էր ուսուցչուհու տղա, հա, ճանաչում էր, հա, հերակա ճանաչում էի, բայց ոչ շատ լավ։ Հետո ինչպես էլի գիտես, մի անգամ մայրիկիս փորձել էր նվեր բերել, իր մայրը նվեր էր ուղարկել, կաշարքի տեսքով, հա, մայրս ասել էր, Բալիկ ջան, դար տուն, պետք չէ, չէր վերցրել, բնականաբար, որովհետև ինքը երբեք, ինքը ուսուցչուհի իդեալն է, այսպես ասեմ, վաստակավոր ուսուցչուհի արդեն 30, արդեն 43 տարվա, հայոց լեզվի ու գրականության ուսուցչուհի, և դրանով նաև Հայդայի հիշողության մեջ մնացել էր, որ չի վերցրել այդ կաշար կոչվածը, հետո ասում է, ինչ լավա, որ չես վերցրել, հետո ամբողջ կյանքում պիտի ասել, իսկ կաշարք եմ տվել։ Այն ժամանակվանից, այդ ժամանակվանից տեսեք, իսկ ուզեմ հասկանալ, չէր կարելի հարմար, նորմալ, մարդկային ձևով գնալ, ձևակերպել ձեր միտքը, որ գնեք այդ աղջկան ուզելու, այդ այն սիրուն ուզեք, բերեք տուն, դնեք։ Նազենի ջան, իհարկե դու շատ գեղեցիկ ես փորձում ամեն ինչը, բայց իրականում կան պահեր, որոնք տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Ես էլ, որ մինչև այդ օրը ասենք ինձ, որ ասեին այդպիսի բան պիտի լինի, ես կատեգորիկ կասեի, չէ, ինչ եք ասում, ինչի համար, որպես ինչ, բայց հետո ստացվեց փողակի այնպես, որ մի թեթև թյուրիմացություն էր ստացվել, որոշեցինք մեկ էլ բախտի քմաճույք ինչ թողնել ամեն ինչ, ինքը փառք ասո այդ պահին ինձ աջակցեց։ Ուզեմ հասկանալ, այս ախել քաղաքից փախակ Երևան, թե։ Չէ, ինքը Երևանում պարապում էր ինստիտուտ ընդունվելու համար։ Եվ այստեղից մի անգամից այդ հարցը լուծեցինք, հա։ Ինչև խառը մի անգամից ուզեմ հասկանալ։ Կար, երբ որոշեցիր տեղափոխվել արդեն Երևան։ Ես 86 թվականից Երևանում սովորում եմ։ Հենց ուսման նպատակով տեղափոխվեցի։ Հա, եկեմ սովորելու, հետո բանակ, հետո երբ առաջին բուհը ավարտեցի, որոշեցի Ռուսաստան մի հատ փորձել, թե բիզնես դիրքս ինչպիսին է։ Եվ ինչպես ստացվեց, ինչ ցույց տվեց կյանքը։ Ասում է, որ Դոնի Ռոստովում եմ ապրել համարյա մի տարի, ընկերներս դեռ այնտեղ են, այդպես էլ մնացին իրենք, բայց որովհետև ես արդեն ընտանիք ունեի, պիտի վերադառնայի, հետո զգացի, որ իրականում ես բիզնեսի մարդ չեմ, իրականում մարդը պիտի ի վերջո նաև հերոսություն ունենա ու գործի կեսից, եթե սխալ ճանապարհի վրա ետ կանի։ Խոստովանի, այո։ Ես հասկացա, որ բիզնեսը ինձանից առանձնապես մոտ չի ինձ հետ, որովհետև քեֆ ուրախությանը շատ ավելի ժամանակ էր տրամադրվում, բարեգործությանը ավելի շատ ժամանակ էր տրամադրվում մարդկանց օգնելուն, քան բուն փող աշխատելուն։ Դրա համար վերադարձ ու արդեն, որովհետև ի վերջո Պոլիտեխնիկական ինստիտուտը շատ կարգին ինստիտուտ է և շատ անալիտիկ մտածողություն է տալիս մարդուն, դրա համար կարողացա վերլուծել ու ինքս ինձ հասկանալ, թե ես ինչ կարող եմ լինել, որ լավ լինեմ։ Հետաքրքիրը, ինչպես որոշեցիք դուք այդա ընտրել ձեր մասնագիտությունը, որովհետև Կարենի հետագա ընթացքը մենք հիմա կանդրադառնանք անպայման, ինչպես նաև վերջո հասավ հանրային, իսկ դուք որպես կենսաբան և քիմիկոս, ճշգրիտ ճիշտ եք նկատել, ես փոքրուց երազում էի բժշկուհի դառնալ։ Ուղղակի ծակում են քույրիկի թևը ոտը բան։ Հա, մեծ նախասիրություն ունեի, բայց չստացվեց, հիմա չեմ ափսոսում, որ չի ստացվել, սիրում եմ մասնագիտությունս, առավել ևս, երբ որ արդեն մագիստրոսի կոչում ստացա առողջապահության մասնագետ, որպես հիմա ավելի եմ գնահատում մասնագիտությունս։ Այդ ընտանիքին զուգահեռ սովորել է ինչ ակամ այդ ձեզ մոտ ստացվեց, մենք հիմա կխոսենք դրա մասին, դժվար չէր արդեն մանավանդ հասնել այդ երկու դիպլոմը, երկրորդ կրթությունը, երկուսն էլ գերազանց, այնուհետև շարունակել մագիստրատուրա։ Գիտեք, իրականում դժվար է ընտանիքի հետ համատեղելը, բայց շնորհակալ եմ ընտանիքիս, որ աջակցել է այդ օրերին։ Կարենը շատ ըմբռնումով էր մոտենում, շատ չէ պահանջում։ Դուք ունեք երկու որդի չէ, Զորայրը, Կարենը և մեկ դուստերը։ Այո, իրենք բոլորն էլ հասկանում էին ինձ, որ ես զբաղված եմ ու դա ժամանակավոր բնույթ է գրում։ Հետո ծնողներս, Կարենի ծնողները օգնում էին, այո, օգնել են, այդ ընթացքը ինձ շատ են օգնել։ Ես ուզում եմ հասկանալ, երբ որ դուք որոշեցիք ընդհանուր համաձայնությամբ համատեղության իրավունքով ապրել միասին,
Դուք ապրեցիք միասին, արդեն առանձին տան մեջ, թե ձեր ծնողների հետ էիք վարձով էիք։ Մենք ուսանող էինք այդ ժամանակ, ես սովորում էի, Կարենն էր վերջի տարիներն էր, չէ, 4-րդ կուրս երևի։ Ճարտարագիտական։ Հա, այդպես մենք մնացինք Երևանում, արձակուրդներին գնում էինք, բայց այստեղ էինք մնում։ Դրանից հետո ինքը գնաց ախալքալակ, ես էլի ուսանող էի, որից հետո 1 տարի երևի մնացինք ախալքալակում ու տեղափոխվեցինք Երևան։ Կար ինչ-որ ռոմանտիկ նկարտումներ կամ առաջարկներ Այդային կամ փորձել գայթակղել եւ պահել, հա, որպեսզի ասում են ամենավատ վանը ընտանիքի այդ սովորությունն է։ Ես ընդհանրապես չեմ կարող ռոմանտիկ չլինել, ես դատապարտված եմ դրան։ Ինչո՞ւ։ Դե ես այդպես եմ ապրում, ես այդպեսին եմ։ Ու այդ սիրահարված ժամանակ էլ էլ եմ, որ ասենք 18 բացիկ բան մի հավաքածու էի նվիրել բացիկների այն ակրոստիկոսներով, երկող բացիկներ են ժամանակ դժվար էր ճարվում, չէ, ինչ որ ամեն մեկի մեջ բանաստեղծական բաներ, նամակ, ինչ որ այսպես մի հետաքրքիր բաներ շատ, մենք մինչև հիմա էլ պահում ենք մեր նամակը, հետո ես որ սովորում էի ու Այդային նամակ էի գրում, պոլիտեխնիկի ուսանող ընկերները պարտադիր խնդրում էին կարդալ նամակները նոր ուղարկեի, որովհետև ես ավելի երկար նամակներ էի գրում, այն ժամանակ էլ ինտերնետ չկար, SMS չկար, էլ ձերքով ու տպել էլ չկար, ձերքով էին գրում, ես ավելի երկար նամակ էի գրում, քան իրենք կուրսային աշխատանք, 14-15 էջ ես նամակ էի գրում։ Եվ այդ նամակը կարել էր փոխադրել կուրսային աշխատանքի վերածել, եթե լիներ գրականագիտական ինչ-որ թեզ։ Կար նամակագրությունը, եւ որ նշեցիր այն ժամանակ, չկար ու նայցիրի, ձեզ այդքան երիտասարդ չեմ, ինչքան թվում եմ կարդում։ Իրական, ես էլ եմ այդ թվերին ապրել, երբ ձեռքով գրում էին, բայց երիտասարդ ուսանողական տարիներին, անկախ հումորից եւ լավ զավեշտալի պատմություններից, կենցաղը իրեն անում է։ Օրինակ, ինչպես էր կարողանում քո ընտանիքի կենցաղը հոգալ, սովորել նաեւ բարձերի խնդիրներ, չգիտեմ, ամբողջ խնդիրն այն է, որ այո, իսկապես ծնողների շատ շնորհակալ եմ։ Հայրս շատ փորձառու բանրագործ է, ախալքալակի կաթի գործարանի տնօրենն էր, գիտությունների թեկնածու է, ախալքալակ անունով բանիր է ստեղծել։ Ասում են Սուլուգունին էլ են հայերը ստեղծել։ Սուլուգունին չգիտեմ, բայց հայրս ասում է, որ բանիրների թագավորը շվեցարական բանիրն է, ու այսօր մենակ ինքն է կարողանում արտադրել ու արտադրում է ախալքալակի իր փոքրիկ գործարանում։ Ամեն կերպ, որովհետև իմ ծնողները իրենք էլ ուսումը շատ սիրել են, դրա համար հենց լսում էին, որ ես ուզում եմ սովորել, ամեն կերպ երկու ձեռքով կողմ ու ասում էին, դու մենակ դրա մասին մտածի, ուրիշ խնդիր չես ունենա, ու այդպես էլ եղել է։ Այսինքն լավ ուսումը արժի 100 աշխատանք, չէ։ Հա, դե որովհետև իսկապես հիմա էլ փոխադարձ քայլը մեր, մենք էլ մեր զավակներին ենք փորձում այնպես դաստիարակել, որ ուսումը ճիշտ ստանան ու հետագայում դա իշա իրենց ու իշա ազգի ու պետության օգտագործը։ Դրա համար ընկերներս էլ փառք ու պատիվ, նաև ընկերներիս միշտ ողքիս են եղել ու երբեք չեն թողել, որ ես հանկարծ որևէ բանով, ասենք, վատ զգամ ինձ։ Ասենք, ես հիմա ինչ մեքենա որ վարում եմ, ինչ տան մեջ որ ապրում եմ, ինչպես որ ինձ պահում եմ, հաստատ հանրային հեռուստատեսության մեկնաբանը իրեն չէր կարողանա թույլ տալ։ Դե փառք ասո, այստեղ շատ լավ է համեկում, ես ինձ փառահեղ եմ զգում եւ շատ հարմար, բայց այնքան չեմ աշխատում, ինչքան ծախսում եմ։ Հայաստանի Հանրապետությունը ասում է յուրաքանչյուր աշխատող այդպես է, ծախսում է 5 անգամ առավել, քան աշխատում է։ Ուղղակի ընկերներս իսկապես տուն են նվիրել, մեքենա են նվիրել, այսպես էլի ասենք, մեկ էլ զանգում ասում են, գնա այս բանկից այսքան փող ստացի, փող ենք ուղարկել, որոշել ենք, որ քեզ շուտ վանից փող չենք ուղարկել, այսպես էլի։ Ինչ է հաճելի ընկերներ։ Փառք ու պատիվ իրենց։ Այդա նշեց Կարենը ուսման անհրաժեշտությունն ու կարևորությունը, ինչպես իրենց ընտանիքում է կարևորվել։ Հետաքրքիր է, օրինակ Նանեն եւ Զորայրը, հա, իրենց մասնագիտական կողնորոշման հարցում դուք որևէ դեր խաղում եք, թե ոչ։ Դե իհարկե ծնողները խաղում են, ինչ որ տեղ ուղղություն տալիս են, բայց իրենց բնավորության գիծն է այդտեղ շատ կարևոր ու իրենց հակումները։ Մեր երեխաները տարբեր են, Նանեն ավելի շատ
հայրիկին է նման, և նախասիրություններով ավելի շատ հումանիտար է, հիմա ինքը ընտրել է այդ ուղությունը, ուզում է միջազգային հարաբերություններ ընդունվել. Նան, որոշել ես արդեն, իսկ վստահես, որ դա այն ուղությունը, որ հետագայում քեզ կտա քո կենցաղի համար հատուկ։ Դե կարծեմ, այո։ Նան, իսկ այսօր երիտասարդների հետ քեզ հաճելի է շփվելը։ Ոչ բոլոր տեսակի։ Տեսակը լավն է երիտասարդների դեպքում։ Դա բայց ցանկացած մարդիկ մտածած բաժանում են մի տեսակների, ըստ ինձ։ Ու հնար է, որ բոլորի հետ կարողանաս լեզու գտնել։ Իսկ քո տարեկից աղջիկների հետ կստացվում է լեզու գտնել։ Ահա, ստացվում է։ Բայց տարբեր են, չէ՞, երևի հետաքրքրությունները, որովհետև դու ու քիչ այլ ընտանիքից ես։ Ունեմ այնպիսի ընկերուհիներ, որ շատ շատ ընդհանուր հետաքրքրասիրություններ են։ Նան, իսկ ինչ հոբբի, հոբբի ունես այլ նախասիրություններ, բացի։ Հա, երգում եմ։ Երգում ես։ Իսկ ինչ ես երգում։ Ընդհանրապես սովորում եմ Սայաթ-Նոմայի երաժշտական դպրոցում վոկալի բաժնում։ Դեռ երկրորդ դասան եմ, չգիտեմ ոնց կստացելի։ Իսկ Սայաթ-Նոմայի երաժշտական դպրոցի միջավայրը, հա, մայստրո Տիգրան Հեկիկյանի ղեկավարությամբ այդ Հայաստանի փոքրիկ երկիչներ քեզ չեմ ոգևորում հետագայում այդ ուղությամբ խորանալու։ Չէ, ինձ թվում է, որ ես ավելի ինձ լավ կդրսևորեմ այլ ասպարեզում։ Ես վստահ եմ, որ միջազգային հարաբերություններում կհաջողի, որովհետև եթե Կարենին եք հաշել Գիլյուան, ընկերների հետ կապված հասկացանք արդեն ինչի երջանիք են, ապա վստահ կհաջողվի։ Կարեն, երեխաների ծնունդը ինչ փոխ է ձեր կյանքում, և անունները Նանե, Զորայր, հետաքրքիր ընտրություն։ Դե ես իմաստության Աստվածու անունով եմ կոչել Նանեիս, որովհետև դիմ երազանքն է եղել միշտ, երբ որ հայաց պատմություն էինք արդեն ուսումնասիրում, հետո երբ Հայաստանում չես ծնվել, Հայաստանում չես ապրում, մի տեսակ սերը դեպի հայրենիք ավելի այլ գույներով է լինում, էլի։ Դրա համար միշտ հայկականը շատ ավելի կարևոր է եղել։ Տղայիս անունն էլ հորս անունն է, ուղղակի հայերեն թարգմանած։ Հորս անունը Մաքսիմ է, ես թարգմանել Զորայր եմ դրել, Զորավոր այր Մաքսիմուս էլի։ Լավ է ստացվել թարգմանը, կարող եք անուններ թարգմանել։ Զորայր, դու հետագայում որոշել ես ինչ ես դառնալու։ Ոչ։ Իսկ ինչ ես սիրում, օրինակ Բակիչնում ես, խաղում ես տղաների հետ։ Հա, ինչ եք խաղում, ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Դու հարցակվող ես։ Կիսապաշտպան։ Կիսապաշտպան, զգում եի, որ պետք է հարցակվող լինես, չգիտեմ ինչու։ Զորայր, իսկ երբ որ դու նայում ես խաղերը, հայրիկը ինչպես է մեկնաբանում։ Դու համամիտ ես նրա հետ։ Է։ Իսկ որ թիմն ես սիրում ֆուտբոլային։ Ակումներից Բարսելոնա, թիմերից Իսպանիա։ Ուղեց տղանից, այո, ակումբներից բարձան։ Կարեն, խոսում ենք այսքան մեկնաբանություններից, քո շատ հետաքրքիր, երբեմն տեղին ու շատ սուր, երբեմն միշտ տեղին ու երբեմն շատ սուր։ Ու հետաքրքիր, ինչպես հայտնվեցիր հանրայինում։ Մրցույթի արդյունքում նոր հերոստանկերությունը կազմավորվում էր, մրցույթ էր հայտարարված։ Ո՞ր թվականին։ 95-ի վերջ։ Ոտ թիվ։ Ինչի ոտ, շատ լավ։ Դժվար տարիներ։ Մրցույթ անցանք ու հետո արդեն որ ձևավորվեց մի երկու խմբագրությունում ինչ-որ թեթև փորձեր բան, հետո ձևավորվեց լուրերի խումբը։ Նիկոլայ Գրիգորյանի գլխավորությամբ ու ստացվեց այնպես, որ այնտեղ բոլորս 90%-ը երկրորդ կուրսի ուսանողներ էին, ճիշտ է, ես երկրորդ մասնակցության երկրորդ կուրսում էի, բայց միևնույնն է, երկրորդ կուրսում էի։ Այդպես մոտ 7-8 ամիս քաղաքականություն, տնտեսություն եւ այլն։ Հետո մի օր Սլավա Սարգսյանը ասաց, չէ, իր ուզի մարզական մեկնաբան դառնալ, իսկ ես սպորտի հետ միշտ կապ ունեցել եմ։ Այդ թե ինչ կապ ունի։ Վոլեյբոլի Վրաստանի երիտասարդական առաջնության մրցանակակիր եմ եղել։ Տեկվանդոից շագանակագույն գոտի եմ ունեցել ու բավական լավ արդյունքներ կվստահեն, կվստահեցնեն Հայաստանի հավաքականի այսօրվա մարզիչները։ Կարեն և Այդա Գիլոյաններն են մեր տաղավարում, այ հրաշալի զույգը, նրանց որդին Զորայրը, նրանց դուստրը Գեղեցկուհին Նանեն, իմաստնության Աստված ու հա անունով, հա։ Կար, խոսում ենք նրանց, որ վոլեյբոլի մրցանակակիր, տեկվանդոից շագանակագույն գոտի։ Մի քիչ ազատ ոչի շամարտով եմ մի քիչ զբաղվել։ Հետո որ արդեն դիասպորտի հետ առաջվեցի, նաև դիասպորտի դասեր եմ ստացել։ Բայց հիմա ներկայումս հանդիսանում ես, չէ՞, դիասպորտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղարն եմ ու
Federația Inahagai, Airapet, Airapet, Anet, imam în cluj, hantine în clujum. Desnec, asta stați fi, imam caracina, cam guce, e olimpia, cam haver, masnachis cu nenang. Inșlav, călini, gheravark, gheravark, cevum, în volum. Zia sport aristocrat, ai o kine, va vacant aleț kin, baiți, e cevum, taric, coiuțun ciunii. Încă azi nu va ca în sporte, ide pe Federația Iamașcanin, Federația Inahagan, ci care o hasarac mahcanațuline. Încă pite am paiman, azi nu va ca niarul nu nena. Pe sfârșit, șat barstra și haric marza zeve. Care în darții Federația Inahagan, mă asați în cum mă rog? Darții încă șat relaxain marza zeve. Miac marza zeve, vor te care le va fi garajul hamelov haval. Tu la tervum, da, doping, ce în tacara, da, luj marzic, ne ce în ham, un parze. Baiți, vor te vinchi scapes, relaxa in zile. Dar sunt roțică, ce? Vor te vedea netumen. Mă încahațele, închinare te le încahațele. Champion de caloi linel. Vaki, ba, ne spes, ha ce li zba, mă, ce spes, voci. Ce gite mi șa. Zăm hascanal, du-ai când marzacan linel, când dani carte, ca ai pisi marzacan mici avariu mea prum, e vidme, vor duc ai dai het mi-a singă, ai kinci forci, ma cu iknerov cam, navac nerov în ciorte. Navac nerov am, ink, iahta nerov, închiriu ce se iahta eu. Eli ink. Zbosne link. Ce vin ca ca zorul meu? Ca zorul meu link, șat, hacia. Arcațain, vaide. Ce mușcă rău, dană, sahnaco, mi-am cam. În jamanac, joloberi coșum, es nor. Ceanapal în nerci, asta s-a aici, ceanapal în nerci. Te riți mince vicele, inge, asta hurte inchegel. Dar as, micani marza de vops, bauele, ima se rani tenis e parapum, șahmate parapum. Șahmat sirium, es? Mince vet, marna marzu ceam pe zbauvel, logove zbauvel. Ați iar că der peti am șamartovel am pai mas bauvi. E vor ușegăl ni fizica pe bine, tot ambișnere, ok, bano ceam bari în linum, închegea serșat. Շատ կապված իրար հետ։ Բայց պետք է որ նա բարի լինի հիմա։ Անպայման։ Ինքը արդեն բարի է, ինքը շատ բարի է։ Մտակի Այդան ու Նանեն ծիծաղեցին, ինչ որ բան կար կապված ըմշամարտի հետ, որ բարբերաբար խոսում եք, որ երևի պետք է զբաղվի երեխան։ Հա, մենք մասնակցում ենք։ Մենք համ ես այսինքն համաձայն չեմ, բայց Կարենը ամեն անգամ կարևորում է։ Կար եկեղեցով բսակադրություն արել եք, որպեսզի ֆիքսեք ձեր երջանկությունը։ Ես բարեպաշտ քրիստոնյա եմ ու հավատացյալ մարդ, ես աստվածավախ մարդ եմ։ Ախալքալակից էլ էր, այնտեղ յուրահատուկ վերաբերմունք կա։ Ես շատ մեծ կարևորություն եմ տալիս հոգևորին եւ մյուրոնին։ Ինքս 15 սանիկ ունեմ։ Այսինքն ով ձեզ դիմում է, որ դառնա, չէ՞։ Իդեպ վերջին երբ որ Շիրակին ու Հովանեսին իրենց ընտանիքներով կնքեցի, պայման դրին ինձ իմ արչև, որ իրենք լինեն այլևս իրենց համաձայնությունը պարտադիր է, եթե ես նորից ինչ-որ մեկին ուզեմ կնքել։ Ու այդ պայմանավորվածությունը պահպանում եմ, երկուսին էլ խոսքս հոստվածս պահպանում, բայց իրենցից առաջ են եղել էլի մյուսները։ Իրենցից հետո հիմա արդեն պայմանավորվածության համաձայն։ Նան այդա տղամարդու անհավանական սովորությունները կարող են կնոջ երբեմն նյարդայնացնել անտանելի կերպով, բայց երբեմն կարող են շատ հանգիստ նայել դրան։ Կարենի սովորություններից որոնք են, որ նյարդայնացնում են։ Այ շատ դժվար հարց եք տալիս։ Բայց կան, ես վստահ եմ, որ չկա նման կին, որ չներվայնանա։ Իմ գողակի չգիտի որ մեկն է։ Չգիտեմ, ո՞նն է սկսել։ Ցակում սկսեք վերևից։ Ուրեմն մինչև հաղորդման մասնակցելը ես ասեցի, որ ես պետք է առավել քան անկեղծ լինեմ։ Այո, ես ընդունում եմ այդ նախապայմանը։ Թե չէ, անհետաքրքիր է լինում, ասում են ամեն ինչ լավ է, շատ չէ իրականում լավ կատակը մի կողմ, ճիշտ է, կան որոշ հատկանիշներ, որ երբեմն տհաճ է կամ երբեմն չես հանդուրժում, բայց ինչև է իր տեսակը Կարենի շատ հետաքրքիր է, ինքը ինչ էլ որ անում է, հետո կարծես թե այդ ուղում է, ինչ-որ միտեղ այնպես է վարվում, որ մոռանում ես դու ինչ էր եղել։ Բայց դա իմ հարցին պատասխան չէր, ո՞վ սովորություններ թվեք։ Ինչ ես սիրում, կար շատ չի սիրում, շատ համակարգչի առաջ է նստած, խաղերով շատ է սիրում, հա շատ է սիրում այդ խաղերով զբաղվել։ Զորայր, հայրիկին չես դիտողություն անում։ Քեյֆ անել, ինչու՞ չէ։ Իրայդ խաղում։ Տեսակ։ Մենք տղա ես այդ անընդհատ խաղում ենք, հա։ Բայց դե Այդան իհարկե ասում է, թերություններ շատ ունեմ, բայց այդ որ երբ ժամանակ եմ ունենում, նստում եմ համակարգչի առջև։ Սրանից սկսենք, որովհետև սովորաբար ժամանակ
ընդհանրապես չեմ ունենում, որովհետև ընկերներս երբ գալիս են Հայաստան, ինձ մի րոպե այլևս բաց չեն թողնում իրենց կողքից, եւ ես այլևս չեմ ունենում այդ ժամանակը, որ իմ սիրած գործերով զբաղվեմ։ Կարեն ներկայաց, այո, իմ ընկերություն անելն էլ ինձ համար շատ սիրելի զբաղմունք է։ Այ կներկայաց ժամանակակից տղամարդը հաճախ չի կարողանում ստոպ տալ եւ անջատել հեռախոսի կոճակը։ Դու կարողանում ես քո մեջ գտնելուս երբեմն երեկոան անջատել եւ դնել դա մի կողմ ու զբաղվել ընտանիքով։ Երբեք իմ հեռախոսը չի անջատվում։ Երբեք, ես գիշերն էլ չեմ անջատում։ Ահա, ու երբեմն լինում է, որ ասեն գիշերվա 3-ին մեկ էլ զանգում են, մոռանում են, որ իրենց մոտ դեռ ցերեկ է կամ երեկո, մեզ մոտ արդեն գիշերվա 3-ն է։ Ու մի շատ, ասենք, կիսախմած ձայնով սկսում են վերիշել, այդպես մինչև 4-5 զրուցում ենք հետո։ Այդ անկերասիրությունը, որի մասին նշում եք Արեն, ես վստահ եմ, չի առանց ձեր տան տուն գալու գիշերով, թե չգիտեմ, առավոտյան շուտ։ Ինչպես եք կարողանում հասցնել։ Այ դա ի՞նչ է։ Ես սիրում եմ, որ ծանոթ ընկերներ են գնում, բայց որ ասենք Շամարտի Հայաստանի հավաքականն է գալիս, օսերով ու դաղստանցիներով համալրված կամ բրազիլացիների վոլեյբոլիստները։ Ու գիշերվա ասենք 2-ին, 3-ին։ Ու դուք միշտ պատրաստ ես իրուն հակած, այն որ ամենի դիմա հարդարում ու տեղին, բան ինքը արդեն պատրաստած սեղանը փռած նստած սպասում, որ կարելի է գա։ Չէ, բայց ես այնքան բարեկիրթ եմ գտնվում, որ նախապես զանգում ասում եմ, որ մենք 15 րոպեից տանեմ։ 15 րոպե առաջ։ Բայց ուրեմն ի՞նչ է կանոն նման դեպքեր, ինչ որ պատրաստի բաներ եք, հա, ու իրոք ունելու։ Ինչ որ ունենում ենք, առանձնապես այդ ժամին ինչ կարող եմ անել։ Նանեն սովորել է արդեն օգնել երևի ձեզ։ Նանեն, եթե քնած չի լինում, հա, բայց մեկ-մեկ երեխաներն էլ են դուժում, ասում է, դե վերկացեք, ծանոթացեք, մեր տուն հյուրեր են եկել, երեխաները պետք է վերկենան։ Վերկացեք, թող մարդիկ քնեն, օգնած եկել են մրցումներից։ Կարեն, այդ աշխարհաս փյուր հայության հետ այդպիսի մտերմություն ծավալելը, որը մանավանդ մեկնաբան լինելը, ձեզ գիտեմ շատ է դրան դրտում, որտեվ սկսած Նազիկ Ավդալյանից, որ հենց լավ քայլը անում, արդեն հակամայից մտերմանում ես, ուզում ես մասնակիցը լինել։ Լավ, ի վերջո այդքան ո՞նց ես կարողանում հասցնել ու բոլորին քո սրտում տեղ տալ։ Պիտի հասցնես, չհասցրիր ուշացար ուրեմն։ Չհասցրիր ուրեմն բաց թողիր, հա։ Պիտի կարողանալ, հեշտ բան չէ, ընկերություն անելը դժվար բան է։ Դա իր նրբություններն ունի, իր բարդություններն ունի, իր առավելություններն ունի, ասեմ, որ այդ ընկերությունը նե նաև պատճառը, որ այս դեպքում պատճառ, որ ասենք բնակարանա հատերը, գողերը բավական հաճախ այցելում են մեզ։ Մեր տուն։ Եվ մտածում են, որ իմ ընկերները կարող են նաև մի կալորիկ գումար մեր տանը պահել։ Կարո՞ղ եմ հասկանալ, որ պատուհանից են մտնում, թե՞ պատուհանից դռնից, տարբեր էլի, 4 անգամ կար ժամանակ ընթացքում մտել են, մի անգամ 20,000 դրամ, սիրելի գողեր, մեր տանը փող չկա, իսկ մի մտեք, միայն բացեք տանը։ Արդեն տարել են մնացած 4։ Չէ, բան չեն տարել, մենք գումար անմիջապես քեֆ ենք անում, չենք պահում, որ հետո գան տանեն։ Բայց քեֆանողի քեֆ չի փակսի, բզում հասկանամ, գողեր ուրիշ մարդ չեն գտել, որ գելու անենց տուն են գնում։ Նորմալ է, կարևորը չեն ջարդում, չեն փչացնում, փնտրում են, չեն գտնում, թողնում գնում։ Շնորհակալ եմ, հա, նորմալ գողեր են, շնորհակալ։ Կարեն, ժամանակ անցավ եւ հետաքրքիր է, որ այսօր դասավանդում ես նաեւ նոր երիտասարդ սերնդին, որը էապես տարբերվում է մտածողությամբ եւ քո անցած ճանապարից շատ այլ ճանապարներ է անցնում։ Հետաքրքիր է, այս ֆակուլտետը դու ես ստեղծել, հա, դու քո։ Չէ, ֆակուլտետը չէ, ես առարկան ուղակի։ Սպորտային ժուրնալիստիկա առարկայի ծրագիրն եմ ներկայացրել պետական համալսարանում։ Արդեն 7 տարի է դասավանդում եմ այնտեղ։ Ասեմ, որ ես ուղղակի ամեն տարի էլ հրաշալի ուսանողներ եմ ունեցել։ Իհարկե կան նաև հեռախոսներով հրապուրված երիտասարդներ, ասենք մեքենաներով, այն ամենը, ինչ այսօրվան հատուկ է ու հարիր, նաև այդպիսի երիտասարդներ են լինում, բայց մեծամասամբ միշտ գոհ եմ եղել, աշխատել են։ Գոնե մի եթե 3-4 հոգի կան խմբում, որ ուզում են աշխատել, մնացածների հետը տանում ես։ Ու փառք Աստծո, դժգոհ չեմ, հաճույքով եմ գնում դասերի։ Ծավալը փոքր է ու ես դա համարում եմ նաև երիտասարդ մնալու գրավական, որովհետև անընդհատ քեզ պիտի պատրաստ պահես, անընդհատ պիտի եւ տեսքով եւ այդ պահին քո մտածելակերպով այնպես մտնես լսարան, որ քեզ լսեն, չստացվի շուկա։
Այլապես կուլտ կտան, այլապես այո, թույլ եղար, ուրեմն զոհես դառնում. Զինվորի կամքը պետք, այդ զինվորի կամքը միջալից պետք է նաև հայկնու, չէ, որ դիմակայի այսպես ամուսնուն իր ընկերներով հանդերձ, եւ այդա ձեր տան ընտանեկան ավանդական ճաշատեսակներից ո՞րն է Կարենի քիմքին առավել հաճելի։ Հա, Կարենը հարիսա է շատ սիրում։ Ոյ, ես դու ես սիրում։ Բայց ես հաճախակի չեմ եփում, պետք է խոստովանեմ, ծանր է իրան։ Բայց երբեմն իսկ ընդհանրապես պահանջկոտ ամուսին է տանը, թե հետաքրքիր է, եկավ տուն, այդա չէ, ինքը շատ հանգիստ է, շատ մեղմ, ինչ կա տանը, ինքը դրանով կբավարարվի, շատ հանգիստ։ Մեկ-մեկ գիտարը վերցնի տանը, նստի ու ռոմանտիկ մի երեկո։ Այ, այդպիսի երեկոներ մենք ունեինք շուտ էր, երբ մենք Բալահովիտում էինք ապրում, այդ ժամանակ երևի ժամանակն էլ էր ներում։ Պայթյունից առաջ թե հետո։ Անմիջապես հետո։ Կար ժամանակով, բայց այնտեղ էինք ապրում։ Հենց այդ զորամասում ի դեպ։ Եվ շատ ռոմանտիկ էր։ Հա, այնտեղ ստացվում էր, երգում էինք, պարում, ուրախանում, բայց հիմա դրան ժամանակ չի մնում։ Մեծացանք, Բալա ջան։ Նանե, կարոտում ես այն հին ժամանակները, երբ հայրիկը նվագում էր, երգում էիք բոլորդ միասին։ Հայրիկը ինչ-ինչ հիմա էլ է նվագում, լինում է որ նվագում է։ Միանգամից պաշտպանեց էլի է, որ հա, ինքը շատ է սիրում հայրիկին ու նա, բայց ինչպես որ դու նայում ես, հա, աշխատանքը, մարդկանց աշխատանքը խանգարում է ընտանիքին։ Կարծում եմ մեր դեպքում ոչ։ Ներիր ինձ, խնդրում եմ, հարցեսի։ Միանգամից արեմ ներողություն, այդան շատ կարոտով մի քիչ թաղծով, հա, նշեց այդ նախկին ռոմանտիկ երեկոները, ի՞նչն է պատճառը, կենցաղ այն ամենայնիվ գործը։ Նաև, հետո տարիքի հետ հոգին էլ կոշտանալու հատկություն ունի, գուցե չկոշտանալու, բայց կեղևակալելու, փառակալելու, այսինքն երբեմն պիտի սրբել, մաքրել այդ փառը, որ չէ, բան լինի, այն կակղի, գույնը կակղի, համել գույները էլի այդպիսի երբներան լինեն, հիմա խնդիրներ, հոգսեր, ի վերջո, այո, կենցաղ, բայց դե մենք թույլ չենք տա, որ մեր հոգին կարծրանա վերջնական։ Որն է ձեր տակ երգը։ Ընդհանրապես իմ գիտարը միշտ իմց հետ է։ Տվյալ դեպքում մեքենայիս պահեստախցում, միշտ ինքը հորիզոնական դիրքում իր անկողնում էր պարկած, անունն էլ Նատալի։ Գիտարը անունն է Նատալի։ Այո, ես եմ դրել էլի այդպես։ Վաո։ Մարտիկան շունան, շանանուն չգիտեն ինչ։ Այո, իմ Նատալին բոլորին է հայտնի, ովքեր գոնե մեկ անգամ տեսել են, բոլորն էլ գիտեն, որ իր անունը Նատալի է, որովհետև ինքը հրաշալի գիտար է։ Ու իհարկե այդպես որ տանը կոնկրետ վերենք մենք 4 հոգով երկենք չի լինում, բայց որ մենք ընդհանուր միտեղ լինենք մեր ընկերների հետ, բան այդպես շատ ենք երկում ու Զորայր, դու հայդիկի երգելը սիրում ես։ Ինձ հետաքրքիր է, երբ որ դուք տանը միասին հավաքվում եք, լինում է որ մեկը մտնա հայրիկ, խնդրում եմ երգիր, խնդրեք։ Չէ, չի լինում։ Դե մի հարցրեք, թե ինչ է խնդրում։ Ինչ ես խնդրում հայրիկից։ Հայրիկի խնդրում։ Բետմեն։ Կամ համակարգչով խաղեր խաղում։ Այդ թող հասկացանք, բայց ինչքան խաղակ, բա մայրիկը, բա տանը, գիտեք, ֆուտբոլ են խաղում։ Տանը։ Տանը, այո։ Քանի քառակուսի մետր է ձեր մեքենան։ Հանդբոլ են խաղում։ Մեր հյուրասենյակը բավականին մեծ է, իրենք այդ սեղանը կարող է մի կողմ քաշեն ու սկսեն ակտիվ գործել։ Երեքով, ես տղաս, աղջիկս։ Ֆուտբոլ են խաղում, մշամարտը իրենց։ Հա, մենք մշամարտ պարտադիր ենք։ Դարպասապահ են անում։ Դարպասապահն է։ Լավ է ստացվում։ Չի ջան, չեմ հասնում իրենց խաղերին մասնակցել։ Ինչի՞ քննությունները։ Չէ, պարապմունքներ ավելի։ Շատ լավ։ Բայց նա խաղում է իմ ժամանակ։ Ունեք չեմպիոնատներ, ման, ճամբորդ չեմպիոն։ Հա, մի ես առայժմ հաղթում եմ։ Մշամարտը հատկապես։ Ու գիտեք ոնց է, բռնկվում են իրար, ոնց որ հավասարը հավասարի։ Ես այնտեղ հասնում եմ օգնության, որ երեխան հանկարծ չտուժի դրանից։ Հետո դրանից որոշ հնարքներ իր վրա եմ կիրառում, էլի։ Հին են շագանակագույն գոտուց։ Հին ու բարի, չէ, հարվածներ չէ, միայն գծումներ։ Մշամարտի բարի կանոններով, ասենք։ Կարելի մեր ծանրամարտի հրումն էլ փորձել։ Կարեն, երաժշտական ձեր սերը ումից է եկել, հետաքրի ծնողական կողմից կար է։ Այսպես որ չէ, չէ, մեր Գերդաստանում երաժիշտներ չեն եղել։ Բայց թե ես Ջիվանու Հավասու երկրացին եմ,
դրանց երկիրը Սեր կարու այդքան գույն էր նրա աշնանային երեկոներում և որտեղից էր ջիվանին երկում։ Ակարզոնի դասընթաց եմ ուղարկի ավարտել, բայց այդ գործիքը չսիրեցի այդպես էլ։ Ինչ-որ արհեստ ռուսական ու ինչ-որ հայկական չէ հաստատ, իր մեջ հայկական հնչեղություն չկա։ Ի գիտարներ իշքան հայկական չէ, բայց մենք կկանացրել ենք բոլոր հայկական ժողովրդական երկերը մենք գիտարով արդեն Ջիվանի հավասի նաև դուք ռեմիքս ենք արել, այդպես ենք նվագում։ Տյունինգ է կարելի։ Լավ, արդեն ցավոք սրտի մեր ժամանակն աստիճանաբար ավարտում, բայց ես կխնդրեի ամփոփենք, հա։ Կարեն, երջանկության այդ միջավայրը, հա, ընտանեկան մտնոլորտը ինչպես կարելի է պահել, որպեսզի հոգին չկարծրանա եւ չպատվի այդ շերտով։ Միշտ Լև Տոլստոյի հայտնի արտահայտությունն եմ հիշում, թե իսկապես երջանիկ է նա, ով երջանիկ է տանը։ Եվ ամբողջովին համամիտ եմ դրա հետ։ Երջանիկը, տղամարդու թիկունքը, դա ընտանիքն է։ Եթե ընտանիքը պինդ է, այնտեղ սեր կա, այնտեղ համաձայնություն կա, փոխմբռնում կա, տղամարդը դառնում է անհաղթելի, և հետո արդեն հանգիստ խղճով կարողանում է և ընկերություն անել, և աշխատել, և արարել։ Դրա համար պիտի ջերմ պահել այդ ընտանիքը, ու իր խարույկը, ընտանեկան խարույկը խորովածի կրակի է նաև նմանել, որ կողքից պիտի մեկ-մեկ կոն ավելացնել, որ կրակը ճտճտա էլի, այդպես չսևանա ու չփակվի։ Հետո նաև Կուզմա Պրուտկովի հայտնի արտահայտությունը մեր ընտանիքի համար այդպես նշանաբան, եթե ուզում ես երջանիկ լինել, ուրեմն եղիր։ Ունենալով սահմանափակ ֆինանսական հնարավորություններ, մենք կարողանում ենք չափազանց երջանիկ լինել։ Եվ ունենալով սահմանը ապացուցել, որ փողը ընդամենը միջոցներից ու մեկն է ու չորրորդ, հինգերորդը գուցե, նրանից շատ ավելի կարևոր բաներ կան կյանքում։ Շնորհակալ եմ անչափ, այդա երկու բառով, հա, ամփոփենք։ Ձեզ համար զգացմունքը սերը և ձեր ընտանիքը։ Կարենը շատ լավ ներկայացրեց այդ ամեն ինչը, ես էլ կավելացնեմ, որ ինձ համար էլ շատ կարևոր ընտանեկան երջանկությունը։ Եվ իսկապես ես ինձ կարող եմ երջանիկ մարդ համարել, երջանիկ կին։ Լավ, դա կնոջից է, թե տղամարդուց այդ երջանկությունը։ Ինձ թվում է դա փոխադարձ է, եթե ես ինչքան էլ ուզենամ երջանիկ լինել, միևնույն է։ Շնորհակալություն անչափ, սիրելի հեռուստադիտողներ, ես իհարկե չեմ կարող մեկ եթերի ընթացքում մեկնաբանել հանրայինի սպորտային հրաշալի մեկնաբան Կարեն Գիլոյանի ընտանեկան կյանքը, բայց հուսամ գոնե փոքրի շատ է մոտեցանք, իսկ ուզում եմ ավարտել եթեր այս խոսքերով, որոնքից շատ են դուր գալիս, պետք է ամուսնանալ այն կնոջ հետ, որի հետ ուզում ես ապրել, էլ պետք է ամուսնանալ այն կնոջ հետ, առանց որի չես կարող ապրել, այ առանց, այո, համեցեք։ Երջանկությունը դա այն չէ, երբ որ երկու զույգ իրար են նայում, այլ երբ որ երկուսով նույն կետին են նայում։ Կամ նայում են միևնույն ուղությամբ, ասել Անտուան դը Սենտ-Էքզյուպերի։ Կհանդիպենք կրկին, եթերում էր երջանկության մեխանիկան, մնացեք բարով և երջանիկ գիտակցությամբ։